Մենք մեր սխալները կուղ ենք, շնորհակալություն։ Շնորհակալություն, Գեղամ Մանուկյան։ Միանալով Արթուր Ղազինյանի դատապարտող խոսքերին, կառավարության ներկայացված ծրագրից մի մեջբերում, կարճ մեջբերում է, որ պետական պահպանության ծառայությունը պետք է առանձնանակ կցվի ենթարկվի վարչապետին։ Այսքան տարի շուրջ 3 տասնամյակ այդ պետական ծառայությունը բոլոր պետական պաշտոնյաների անվտանգությունը ապահովել։ Ճիշտ է, 3 տարի է արևածաղկի նման հափոխվում են այնտեղ պատասխանատուները, թիկնազորի անդամները, չեմ ուզում իրենց նեղացնել, բայց հիմա պատկերացրեք, որ այդ ՊՊՑ-ն իր հայտնի գեներալ ստացած կոչում ստացած հրամանատարով ենթարկվի ուղղակի միայն Նիկոլ Փաշինյանին, դեռ ինչքան քթեր կջարդվեն և ինչքան պատգամավորների գլուխներ կկոտրվեն։ Հիմա հարցս գլխավոր զեկուցողին։ Պատկերացնենք երկիր, որտեղ առավոտյան հայտնի է դառնում, որ թշնամին պատերազմ է սկսել։ Երկրի ղեկավար առաջին բաներից, որ անում է, հասնում է Facebook-ին, բանաստեղծություն է դնում։ Ռազմական դրություն է մտնում երկրում օրենքով։ Երկրի ղեկավարը ռազմական դրության այդ կանոնների սահմանափակումները խախտելով զինված ուժերի ռազմատեխնիկայի տեղաշարժի տեսանյութ է տարածում։ Երբ որ պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարն ասում է «խելքի եկեք, անգրագետներ», ռազմական տեխնիկայի տեղաշարժ չի կարելի անել, հետո դրանից հետո երևի խելքի են գցում, ասում են «պարոն ղեկավար, հեռացրու»։ Հետո գալիս է նախորդարան առանց պատրաստված, առանց գրավոր տեքստի, երբ որ երկիրը պատերազմի մեջ է, ուղերձներ պետք է հղեն հասարակությանը, թշնամու միջազգային կառույցներին, բանավոր ելույթ է ունենում և հռետորաբանությամբ է զբաղում։ Կարող ենք այդպիսի մարդուն վստահել երկիր, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար։ Գիտեք, կարծում եմ, ում վստահել երկիրը և ինչպես է դա կարգավորվում, կարգավորված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Եվ այն սուբյեկտը, որը ունի այդ իրավասությունը, այդ սուբյեկտը կատարել է իր որոշումը, և անկախ նրանից մեզնից յուրաքանչյուրը ինչքանով է համաձայն այդ որոշման հետ, ինչքանով համաձայն չէ, այդ որոշումը պետք է ընդունի իր գիտություն։ Մնացածի մասով մեկնաբանելու բան չունեմ, ինչ վերաբերվում է պետական պահպանության ծառայությանը, ուզում եմ հիշեցնել, որ այդ կառույցը անկախության ստեղծման առաջին օրից սա տենց գերատեսչական ճամփորդության մեջ է, սկզբից այն եղել է ներքին գործերի նախարարության ստորաբաժանում, հետո եղել է ներքին գործերի նախարարության առանձին կառուցվածքային ստորաբաժանում, հետո եղել է ազգային անվտանգության ծառայության կազմում ստորաբաժանում, հետո դարձել է ազգային անվտանգության ծառայության կազմում ծառայություն, հետո դարձել է ենթակա մարմին, և այդ գաղափարը պիտի ասեմ, որ նոր չէ, դեռևս 2017 թվականին շրջանառվել է նախագիծ, որտեղ առաջարկվել է այդ կառուցվածքային փոփոխություն իրականացնել։ Եվ ես ուզում եմ ասել, եթե ուշադրություն դարձրիք, ես իմ ելույթում ասացի, որ մենք խնդիր ունենք ազգային անվտանգության ծառայությունը դարձնել կուռ և ուժեղ հատուկ ծառայություն, որի գործառութային նշանակությունը շատ հստակ կոնկրետացված է, և մենք պետք է գնանք նաև այդ ճանապարհով, նաև պետական պահպանության ծառայությունը որպես հատուկ ծառայություն պետք է ի վերջո ինստիտուցիոնալ զարգացում անցնի և դառնա այո վարչապետին ենթակա մարմին։ Ուզում եմ հիշեցնել, որ ազգային անվտանգության ծառայությունն էլ է վարչապետին ենթակա մարմին։ Այնպես չի, որ այսօր պետական պահպանության ծառայությունը վարչապետի կողմից կառավարելիության կամ ենթակայության առումով ինչ-որ խոչընդոտ կա, և այդ խոչընդոտը խնդիր կա, որ վերացնել։ Բացարձակապես այդպես չի, և սրանում ոչ մի նորություն չկա, ինձնից առաջ էլ այդպես եղել, և ամեն ինչ տրամաբանության մեջ է, իմ կարծիքով։ Իհարկե դուք կարող եք այդ կառուցվածքային փոփոխության հետ համաձայն լինել կամ չլինել, ես հարգանքով եմ վերաբերվում այդ դիրքորոշումներին, բայց նաև, ինչպես արդեն տեսնում եք, կառավարության ծրագրում արձանագրված է այդ փոփոխության անհրաժեշտությունը։ Արձագանք պարոն Մանուկյան։ Ես խոսում էի սեպտեմբեր 27-ի 2020 թվականի Հայաստանի Հանրապետության վարչապետի գործողությունների մեկ օրվա մասին։ Գործողությունները շատ են,
Հոկտեմբերի 6 տեղադրվում է լուսանկար ու ասում է Արցախի զինված ուժերի վարչական ղեկավարության հետ կարևոր որոշում են կայացրել հակահարված հասցնելու։ Հարգելի հայրենակիցներ, այս լուսանկարում երևում են մարդիկ, որ իրավունք չունեն ուղղակի դռներից նույնիսկ կենկողում գտնվել։ Չեմ ուզում Հակոբ Սիմիդյանի վիրավորել, ազգային ժողովի պատգամավորը ի՞նչ գործ ունի ռազմական օպերացիայի պլանավորման։ Երկու օր հետո նույն մարդը արդեն դավաճաններ է փնտրում Հայաստանում և այն ինչ որ ասում էր վերջում իրականում չափածուցվեց, որ կազմակերպած դավաճանական խումբ կա։ Հաջորդ օրը, հոկտեմբերի 7, ռուսական ԵՌԲԿ-ին տված հարցազրույցում արդեն նկարագրում է ռազմական օպերացիան, թե ոնց են հաջողում, ինչ են անում, ցավոք սրտի արդյունքը հետո պարզ դարձավ, որ ողբերգական է եղել մեր զինված ուժերի համար, բայց տեսակ սիրելի հայրենակիտ, էլի մեղավորը դուր ես, դու ես, որ ընտրել ես, մի անգամ էլ Նիկոլ Փաշինյանը համավարակի ժամանակ ասել, եթե կառավարությունը վատ է աշխատում, ժողովուրդն է մեղավոր, ժողովուրդն է ընտրել։ Շնորհակալ եմ, հարգելի հայրենակիտ։ Ոչ, ես այդպիսի բան չեմ ասել, ես ասել եմ, եթե կառավարությունը վատ է աշխատում, ժողովուրդը նրան փոխելու հնարավորություն ունի, եւ ես ձեզ ուզում եմ երաշխավորել, եւ ես կարծում եմ բոլորս դա տեսանք, ես ընտրություններով բոլորիս համար ակնհայտ դարձավ, որ եթե կառավարությունը վատ է աշխատում, իհարկե ժողովուրդը կարող է փոխել, ինչպես գնահատել կառավարության լավ կամ վատ աշխատանքը, էլի Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանությունը սահմանադիր է ժողովուրդը, թերևս ինքը իր գնահատման չափանիշները ունի, որոնք հասկանալիորեն կարող են համընկնել կամ չհամընկնել այն չափանիշների հետ, որոնք կարող են ունենալ մեզնից յուրաքանչյուրը։ Ինչ վերաբերվում է դավաճանությանը կազմակերպված, նոր ձեր գործընկերը բարձրաձայնեց և հարցեր տալիս, ինքը համոզմունք ուներ, որ այնուամենայնիվ տեղի է ունեցել դավաճանություն և դավադրություն, այլ բան, որ իր կանխավարկածով ինքը մեղավորի սեփական հասցեատերը ունի, և ես կարծում եմ, այստեղ էլի մեր մտքերի ներքին հակադրություններին և հակասություններին պետք է մենք ուշադիր լինենք, որովհետև այդքան էլ ճիշտ չէ, որ կողքի նստած երկու պատգամավորներ, մեկ կարծում է, որ եղել է դավաճանություն, մյուս կարծում է, որ չի եղել դավաճանություն, և դրա համար եկեք այդ թեման լուծենք, և շատ շնորհակալ եմ, որ այդ թուղթը բարձրացրիք և հիշեցրիք, այդ բոլորը Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեսել է, հիմա դուք ասում եք, սիրելի քաղաքացիներ, ամսի 27-ին է սա տեղի ունեցել, 28-ին, դուք խնդրում եմ, կներեք իհարկե, որ խորհուրդ եմ տալիս ձեզ, բայց իմ կարծիքով զուտ տակտիկական առումով ճիշտ չի մարդում մատնացույց անել այն, ինչ որ ինքը տեսել է, շատ ճիշտ կլիներ, երբ որ դուք հիմա հանեիք մի թուղթ, որը մարդը չի տեսել, և նոր ինֆորմացիա իր համար չի գնահատել, ինքը իմ ելույթներն էլ, գործողություններն էլ, Facebook-յան էջի գրառումներն էլ տեսել է, կներեք իհարկե, դա իմ գործը չի, բայց ես ուզում եմ ձեր օգտակար գործողության գործակիցը ավել լինի։ Շնորհակալություն, Թադևոս Ավետիսյան։ Շնորհակալություն, ձեր ելույթում բավականին մանրամասն